Խանդը կարող է խորտակել ամեն բան՝ սեր, ընտանիք, ընկերություն, կարիերա։ Սա մարդու ամենաբարդ և հակասական զգացմունքներից մեկն է։ Չկա մեկը, որ չունենա իր մեջ խանդի զգացողության սերմեր, չկա մեկը, որ չարտահայտի այդ զգացողությունը, այսինքն չի կարելի արմատապես բացառել մարդու այդ զգայական ունակությունը, բայց գոնե պետք է սովորել այն կառավարել։ Ծանոթացեք, Մուշեղն ու Արուսյակը, նորաստեղծ մի ընտանիք, որտեղ ամեն բան կարող էր լավ լինել, եթե Մուշեղը անզուսպ խանդոտ չլիներ։ Արուս հլը վեր կաց, Արուս մի հատ վեր կաց, Արուս։ Ինչ ա եղել, Մուշեղ։ Արուս, այդ խաչիկի հետ այդ ինչ էիր անում, Արուս։ Մուշեղ, ինչ խաչիկ, խաչիկ նովա, Մուշեղ։ Խաչիկը այն լակոտն է, որ են օր եկել են մեր տելևիզորը կարգավորեր։ Մուշեղ գժվել ես։ Արուս, քեզ է կխեղտեմ, դրան է կխեղտեմ, երկուսիդ են կխեղտեմ։ Ինչ գործ ունես դու դրա հետ։ Զզվում եմ արդեն քեզանից, հերիքա բոլա։ Հլը հեռախոսը դուրս տեղ ասում եմ։ Հեռախոսս ինչի տա պետք։ Դուրս տեղ ասեմ։ Առ։ Դուրս տեղ, հեսա, ոչիչ, հեսա կգտնեմ, խաչիկ ես, հա խաղցնում։ Խնդրեմ, ես ինչ ես եմ եսներել, ես ով ա քեզ գրել, ես ով ա։ Ով ա։ Ով ա, կարդալ չգիտես, քարտուղարնով ա։ Վայ, հերիքա, էլի հերիքա, մեղք եմ արդեն, զզվել եմ քեզանից, զզվել եմ ես ամեն ինչից։ Չես էլ թողում քնեմ հանգիստ։ Կքնես, բա ինչ կանես, կնա, Արուս աղջիկ, ես ես բռնացնելու եմ, երկուսիդ էլ խեղտելու եմ, քեզ էլ է խաչիկին էլ, չեմ խեղտելու է, ջուլնելու եմ երկուսիդ էլ, խաչիկ, բա դրա վրա տղամարդու շնոր կա, ախ, Մուշեղ, դու ինչ ես անում ես ժամին տանը։ Կարևոր չի ինչ եմ անում։ Ուր էիր։ Ես խանութ էի իջել, չես տեսնում Սավնանը դատարկեր։
Այսքան ժամ խանութում, հա? Հա, իջել էի խանութ կես ժամ ընդամենը։ Կես ժամ չի։ 45 րոպե է։ Մուշեղ մեր տնից խանութ 2 րոպե է։ Հանի էլ է հեռախոսդ։ Հա, զանգել ես ինձ։ Զանգել ես ինձ։ Մի րոպե։ Մուշեղ դու ինձ 12 անգամ զանգել ես։ Կարևոր չի քանի անգամ եմ զանգել։ Հլենայի առաջի անգամ երբ եմ զանգել։ Հա, առաջի անգամ 20 րոպե առաջ ես զանգել։ Ձենը չբարձացնես։ 20 րոպեա կես ժամա, ժամ ու կեսա ինչ կարևոր է։ Կարևորն է նա, որ ես զանգում եմ, իսկ դու իմ զանգերին չես պատասխանում, այ դա կարևոր։ Դե լավ էլի, Մուշեղ ջան, հանգստացի էլի, հերիքա։ Հանգստացի։ Մատանի դուրը։ Վայ, Մուշեղ ջան, ափսեներն էի լվանում, մոռացա մատանին նորից դնեմ, մատս արագ իջա խանում, դե ափսեները լվանալուց հանում եմ, չէ։ Փաստորեն քեզ ձեռա տալի, հա, որ իջնես խանութ, մարդիկ տենան ու հասկանան, որ դու ամուսնացած չես։ Լավ էլի, Մուշեղ, լավ էլի, ուֆ։ Ես դոշերդ ինչ ես բացել։ Էս իջնա բա։ Դոշերը Թող, ես կկոչկեմ։ Այս ասանք։ Լավ, մի խոսքով հա։ Սպասի։ Ուրեմն լսի ուշադիր քեզ ինչ եմ ասում ու ականջի տողարա։ Սրանից հետո տնից դուրս ես գալիս զանգում ես ինձ։ Հասնում ես տեղ զանգում ես ինձ։ Ընդեղից դուրս ես գալի նստում ես տրանսպորտ զանգում ես ինձ։ Հասնում ես տուն զանգում ես ինձ, պարզա։ Հասկացա։ Սպասի։ Հիմա ինչ։ Հիմա ես գնում եմ։ Բայց իմ ես անակնկալ այցերը հաճախակի բնույթ են կրելու։ Ոյ Աստված իմ։ Մուշեղ ջան, Արի Խաչիկ ջան։ բարև Արի ախպերս։ ախպեր ջան, նստի։ Ասա տեսնեմ ինչ է։ Այ Խաչիկ ջան, ես հեռուստացույցի հետ կապված ինչ որ խնդրեմ կա, իրան անջատվում է անընդհատ։ Այդ քո ասած խնդրեմը երևի հենց այս կնոպկայի հետ էլ կապված է։ Թայմեր ես դրել ինձ թվում է, դրա համար էլ անջատվում է։ Ես այդ կնոպկին ընդհանրապես ձեռք չեմ տվել։ Հեսա նայեմ։ Հա, հեսա, ինձ 30 րոպե էլ դրել ես։ Ախպեր, ես ես թազա տեխնիկայից գլուխ չեմ հանում ընդհանրապես։ Հա, այս էլ սուրճը։ Ապրես, Սարուս։ Դե, խմի, Խաչիկ ջան, խմի սուրճը, մինչև տեսնենք գլխներիս ինչ է գալիս։ Հետո ոնց են գործերդ։ Լավ եմ, փառք Աստծո, օրվա հացից փողը աշխատում եմ, Մուշեղ ջան։ Շատ լավ է, շատ։ Դեռ են օֆիսում ես, թե դուրս ես եկել դեռից։ Հա, հələ ընդեղ եմ, նորմալ գործ չեմ ճարել, որ դուրս գամ։ Ախպեր, գործ այլ է ամեն դեպքում աշխատանք է։ Ձեր տնօրենին փոխեցի, թե նույնն է։ Չէ, նույնն է, նու անկեղծ ասած երևի պատճառն էլ է տա, որ հլնդեղ եմ, գիտես։ Աշխատանքը կարևոր բան է։ Ես բան ունեմ, հա, բաց թողած զանգ ունեմ։ Կներես էլի Խաչիկ ջան։ Ալո։ Արման ջան, դու ուր հասար։ Հա, դուրս ես արդեն։ Լավ ցավը տանեմ, հեսա գալիս եմ։ Հա, հեսա դուրս եմ գալիս։ Եղավ ախպեր ջան, լավ։ Խաչիկ ջան,
Կներես էլի, ընկերս ա եկել, մի հատ կարևոր բան ունեմ իրան փոխանցելու։ Դու նստի հանգիստ սուրճը թխմի, մինչև ես գամ։ Ես է վերջացեցի մուշեղ ջան, արի միասին կարող են դուրս գալ։ Չէ, հանգիստ նստի սուրճը թխմի, ամել էս հերոստացույցի հետ կապված մեր երկու հարց ունեմ։ Ախպեր ամեն օր հոգես չեմ անհանգստացնել։ Նստի հանգիստ սուրճը թխմի, հեսա գալիս եմ ես։ Նստի ցավ։ Խաչիկ ջան, ես մի քիչ կուշանամ, դու գործերիդ նայի, այդ տելևիզորի պատ ու մնա։ Դե ասա 100 հատ գործում էինք էլի, որ պետք է սպասացնեի։ Լավ, շնորհակալություն սուրճի համար։ Մուշեղ, ես դու տանն ես։ Հա, բա քեզ ինչ, թվում էր, որ այդ լակոտի հետ քեզ մենակ պետքա թողեմ ու գնամ, հա? Մուշեղ, ականջներից չեմ հավատում, դու ոնց կարող էիր սենց բան անել, ես ինչ ես արել։ Բայց ինչ եմ արել որ։ Ինչ եմ արել, դու դիտմամբ այդ տղային կանչել ես մեր տուն ու այնպես ես արել, որ ես ու այդ տղան մենակ մնանք ու ինչ-որ բան բռնացնես, տենց ա, չէ։ Լսի, ես երազ եմ տեսել, այսքան ժամանակ իմ երազները ինձ չեն խաբել, ես նույնիսկ չեմ հասկանում, թե ոնց ես մեկը փուստ անցավ այ մանդ։ Լսի, դու գիժ ես, դու հոգեկան խնդիրներ ունես։ Բայց ինչ հոգեկան խնդիր չեմ հասկանում, ինչ ես խոսում, վատա հիմա իմ համար ճշտեցի, որ այդ ամեն ինչը սուտ էր, հիմա հանգիստ խղճով իրար հետ կապրենք։ Լսի, քեզ բուժվել ա պետք։ Լավ դե, լսի, բայց գիտես ինչն էր ամենալավը, որ այդ լակոտը գնում էր, դաժե սենյակիցը դուրս չեկար, որ դրան հաջող անեիր, ես քո ջիգյարն ուտեմ, որի մի հատ պոչ եմ ծա։ Թող հա մուշեղ։ Վայ, այ կնի քեզ ինչ եղավ, վայ։ Սենց խիլոք ու հեզ իչքան ես պատրաստվում դիմանալ։ Ինչ անեմ, գայ, եթե չդիմանա, մեր մեջ ավելի կբարդանա ամեն ինչ։ Հետո ես գիտեմ, որ մուշեղը շատ խանդոտ ա, դեռ ամուսնությունից առաջ։ Հիշում ես նշանդրեքի ժամանակ ինչ օրեց այդ խեղճ թամոդայի գլխին, ինչա ասել ես չքնաղ գեղեցկուհի։ Այ հենց այդ ժամանակ պիտի բաժանվեիր։ Լավ էլ ինչ ես խոսում բաժանվեիր, դահլիճում այդքան հյուրեր կային, պապայինց ընկերները, մերոնք։ Ուղղակի չգիտեմ, ինչքան կարաս սենց դիմանաս։ Ինչ անեմ, կդիմանամ այնքան, ինչքան որ ներվերս կհերիքի։ Էսի մտածում եմ ավելի լավ ա դու բաժանվես, բաժանվի հանգիստ ապրի էլի։ Քեզ խոսում, ամուսնացել եմ, որ բաժանվեմ, գայ։ Դե չգիտեմ, մուշեղը հոգեկան հիվանդ ա, ինչքան ես պատրաստվում սենց իրա խանդելուն դիմանաս։ Դե, գիտես, ինձ մխիթարում է այն միտքը, որ եթե ինքը ինձ խանդում է, ուրեմն շատ ա սիրում։ Սխալվում ես, այդպիսի բան չկա։ Տենց գիտես ովքեր են ասում, այն կանայք, որ արդարացում են փնտրում։ Ինչ ա նշանակում խանդում ա, ուրեմն սիրում ա։ Ընդհակառակը սիրող տղամարդը պիտի նենց անի, որ այդ կինը իրեն ազատ զգա, երջանիկ, ոչ թե ամբողջ օրը ստրեսի մեջ։ Ոչինչ, ես վստահ եմ, եթե երեխա ունենանք, հաստատ մուշեղը կփոխվի։ Հա, զարմանում եմ, գիտես, այս հայ կանայք են հնարել այդ երեխա ունենալու փաստը։ Երեխա ունենանք, էլ չի ծխի, էլ չի խմի, էլ չի դավաճանի։ Հիմա դու մտածում ես, որ երեխա ունենաք, մուշեղը քեզ չի խանդելու, հա։ Դե, գայ, ախր երեխան ամենապնդում է ընտանիքը, չէ։ Հա, ընտանիքը, բայց ուր է ստեղ ընտանիք։ Լավ էլի, արի խնդրում եմ չխոսենք, հա։ Այս թեման փակի։ Առանց այդ էլ լավ չեմ։
ինչ ուզում ես ասա, ես չեմ հավատում, որ այս ամեն ինչը դու իմ համար ես պատրաստել։ Բայց դու հաստատ չէիր սպասում, որ ես սենց միանգամից կարող եմ ու քեզ հանցանքի վայրում բռնացնեմ։ Մուշեղ, ինչեր ես խոսում։ Ինչ ես փչացնում ես ամեն ինչը։ Ես այսպես գեղեցիկ անակնկալ եմ արել, որ քեզ ասեմ հղի եմ, իսկ դու փչացնում ես։ Ինչ ես։ Հա, մենք բալիկ ենք ունենալու, Մուշեղ։ Ու դա նորմալ է, մենք ամուսիններ ենք։ Հա, ուրախ չես։ Սպասիլը։ Մենք 2 տարի ամուսնացած ենք ու դու ոչ մի անգամ չես հղիացել։ Ու այդ ոնց ստացվեց, որ սենց մի անգամից հղիացար, հա։ Վայ Մուշեղ, ինչ ես խոսում։ Մի անգամիցը ո՞րն է, Մուշեղ ջան։ Հիմա է ստացվել։ Հիմա պետքա ուրախանաս։ Շնորհավոր ենք իրար։ Դու չէիր ասում ինձ, որ պրոբլեմներ կան։ Չի ստացվում, որ հղիանամ։ Բժշկի պետքա դիմենք։ Դե լավ Մուշեղ ջան, բայց հիմա ուրախ չես։ Ում հետ ես ինձ դավաճանում։ Դու հենց հիմա պետքա ինձ ասես, թե ում հետ ես դու ինձ դավաճանում։ Ես քեզ խոստանում եմ, ես քեզ կներեմ, բայց դու պետքա ազնվորեն խոստովանես, թե ում հետ ես ինձ դավաճանում։ Հերիքա էլի Մուշեղ, հերիքա։ Արդեն հոգնել եմ։ Ինչ ես փչացնում։ Զզվել եմ, հոգնել եմ արդեն ամեն ինչի։ Ես լույսը ինչ ես անջատել։ Արամ ջան։ Չէ, ապեր, հլը չի ծնվել, սպասում եմ։ Հա, ընկեր, անհանգիստ եմ աղավեր։ Հա, ցավը տանեմ, հենց ծնվեց, ես քեզ անպայման տեղեր կպահեմ։ Լա, ապեր, ոնց որ զանգ ա գալիս, սպասի մի վարքեմ։ Ալո։ Հա ջան։ Ծնվել ա։ Բայց քո ցավը տանեմ։ Ջանը, պապա դարա, տղես ծնվել ա։ Հա ցավը տանեմ։ Ես էլ քեզ եմ սիրում կյանքս։ Լսի, հիմա կարող եմ բարձրանալ վերև։ Լավ, ցավը տանեմ։ Ալո, աղբերս, երեխեն ծնվել ա ցավը տանեմ։ Տղերքին վեկալու եկեք հիվանդանոցի հայատ։ Լավ ցավը տանեմ, լավ ընկեր ջան։ Հետո քեզ դուր եկավ։ Գոնե գնայիր այդ մարդկանց ճանապարհեիր։ Վերջի վերջո քո տուն են եկել են քեզ աչքա լուսանք տալու։ Էս ի՞նչ շնորհք ա։ Դավիթը ինձ զիբիլա դրանք ասես, էլ ես տունը որ չգնի։ Ի՞նչ։ Չլսեցիր ինչ եմ ասում։ Այդ Դավիթին մյուս անգամին տանը տեսել եմ, ոտերը կջարդեմ։ Դե քեզ թվում ա չտեսա ոնց էր քեզ գրկե, պաչպաչում։ Դու գիժ ես։ Դավիթը իմ հորոխբոր տղեն ա։ Եթե ես քո հետ ամուսնացած եմ, ուրեմն Դավիթը չպիտի ինձ գրկի, իմ եղբայրը ինձ իրավունք չունի գրկելու։ Ինչ ես վիրավորում Դավիթին։ Լսի, ու գլուխդ մտցրու։ Ոչ մի տղամարդ իրավունք չունի քեզ գրկելու։ Իսկ Դավիթը, ինչքան որ ես գիտեմ, տղամարդ է, չէ՞։ Մուշեղ, ինձ թվում էր
Երեխու ծնվելուց հետո դու կփոխվես։ Բայց չէ, դու ավելի վատացար, ավելի գազազեցիր։ Երեխու հետ կապված ես երկար մտածեցի ու որոշեցի, որ երեխուն պետքա տանեմ ու DNK-ի տեստ անեմ։ Ինչ։ Այդքան մարդ էր եկել։ Մեկը չասեց մուշեղ, այս երեխեն քո քթից թռած է։ Արա, այս ինչ կանա քեզ նման, արա, ոնց որ նույն կաթիլը լինեք ջրի։ Մեկը տենց բան չասեց, ուտեմ, ինչ ուտեք։ Մեկը չասեց մուշեղ, այս երեխեն քո տաղեն է, արա։ Ու ես տանելու եմ DNK-ի տեստ անեմ։ Ու արուս աղջիկ, Աստված չանի հանգարց, պարզվի, որ այդ երեխեն իմ երեխեն չի։ Այն ժամանակ նոր ես քո հետ կխոսամ։ Այստեղ են իսկապես հոգեկան հիվանդը։ Արուս։ Ես ուր է։ Արուս ուր ես։ Ինչ ա եղել։ Այսինքն ոնց ինչ ա եղել։ Հարցնում եմ ուր ես։ Մուշեղ ես հեռացել եմ քեզանից։ Այսինքն Ես էլ ի վիճակի չեմ։ Ավելի լավ է բաժանվենք։ աղջի ջան, դու ցնդել ես։ Կամ դու այդքանի գլխան ես, որ առանց ինձ ասելու նման որոշումներ կայացնես։ Ինձ հանգիստ թող։ Արուս, լսի Ալո։ Անջատվեց։ Բարև։ Էլի դու։ Էլի եկար։ Լսի, խնդրում եմ էլի, արի հետ այս ամեն ինչը վերջացնենք էլի, ես հասկացա, որ առանց քեզ չեմ կարող ապրել, խնդրում եմ, արի հետ էլի։ Մուշեղ ինչի համար ես եկել նորից։ Հիմա ավելի լավ ես ապրում, հիմա մենակ ավելի լավ է, ոչ մեկին ոչ կկասկածես, ոչ կխանդես, հանգիստ ապրել է քո համար։ Լսի, ես հիմա շատ եմ փոխվել, ես հասկացել եմ, որ մեծ հիմարություն եմ արել, արի խնդրում եմ, հետ արի, մենք սկսենք ամեն ինչը սկզբից, լավ։ Չենք կարող, ու ինձ էլ մոռացի, Հայկոին էլ մոռացի։ Լսի, ես ահավոր կարոտել եմ, քեզ էլ Հայկոին էլ։ Հերիքա, երեխու անունը չտաս, միջև հիմա գլխից մեզ չի տեղավորվում, դու ոնց կարող էիր նման բան անել։ Լսի, բայց ես հիմա համոզված եմ, որ Հայկոն իմ երեխեն է, հասկանում ես։ Հայկոն քո երեխեն չի, Հայկոն իմ երեխեն է, հասկացար։ Լսի, մինչև երբ ես պատրաստվում քրոջդ տանը ապրես։ Այնքան ժամանակ միջև նոր կյանք կսկսեմ։ Այսինքն ոնց նոր կյանք կսկսեմ։ Այսինքն նոր կյանք եմ սկսելու, ես քեզ չեմ սիրում։ Լսի, եթե ես քեզ ուրիշ տղամարդու կողքի տենամ, ես կմեռնեմ, հասկանում ես, ես չեմ։ Իսկ դու հասկանում ես, որ ես քեզ էլ չեմ սիրում, Մուշեղ։ Ես կմեռնեմ առանց իրա։ Չէ, ես ավելի լավ մեռնեմ, քան թե առանց իրա ապրեմ։ Ինչ ես գնում գալիս, արի նստի էլի մի հատ։ Դե անհանգիստ եմ, գայ։ Վայ, որ անհանգստացար, ինչ որ բան ես փոխելու։ Ուֆ, չգիտեմ, ուֆ։ Լս ինչ լավ է, որ այդ SMS-ն էլ գրեց, պատկերացնես չգրեր, հիմա ինչ կլիներ։ Շատ դերասանն է հայ այդ Մուշեղը, ասա ինքնասպան ես լինում, էլ SMS-ը որն է։ Գայա, չես խոսում։
Սա դու ես մեղավոր։ Գիտես քո ամուսինը տենց խանդոտ է, ինչ ես տենց բան ասել։ Դե ասեցի ես քեզ չեմ սիրում, որ ինձ ազատ թողի, հանգիստ թողի։ Դրա համար եմ տենց բաներ ասել։ Աննա ջան, ո՞նց է Մուշեղի վիճակը։ Հիմա լավ է վիճակը, բայց այդքան շատ քնաբեր ինչի համար էր խմել։ Գիտես ինչքան վտանգավոր կարող լիներ։ Մի կերպ հետ եմ բերել, մի կերպ խելքի եմ բերել իրան։ Հա, իսկ կարող եմ մտնել մոտը։ Հələ դեղերի ազդեցության տակ է, բայց արթուն էր։ Քանի չի քնել, կարաս մտնես։ Հա, էլի մտնել։ Հա, կմտես Աննա ջան, այս մասին գիտես էլի, ոչ մեկի մոտ ոչ մի խոսք։ Հանգիստ եղեք, ոչ մեկի ոչ մի բան չեմ ասել։ Մեկ էլ երբ պետք լինեմ, զանգեք կգամ։ Ոյ շատ շնորհակալ եմ Ան ջան։ Լավ, ես մտնեմ Մուշեղի մոտ, լավ։ Հա։ Դեղերը որտեղից էր վերցրել։ Ես ինչ իմանամ, մարդ էս ընտանիքից ով է բան հասկանում։ Մուշեղ, Արուս, ո՞նց ես քեզ զգում հիմա։ լավ եմ Արուս ջան։ Դու որ իմ կողքն ես, ես ինձ լավ եմ զգում։ Մուշեղ, ինչի նման բան արեցիր։ Արուս, առանց քեզ ու Հայկոյից իմ կյանքը իմաստ չունի։ Խնդրում եմ, ների ինձ Արուս ջան, ես առանց քեզ չեմ կարող ապրեմ։ Եկեք հետ, երեխուն վերցրու հետ արի, խոստանում եմ ամեն ինչ կանցնի։ Ես էլ չեմ խանդի, ես էլ նման հիմար բաներ չեմ անի։ Խնդրում եմ, ես առանց քեզ չեմ կարող։ Այո, խանդը կարող է խորտակել ամեն բան՝ սեր, ընտանիք, ընկերություն, կարիերա։ Այս դեպքում նույնիսկ կյանք խլել։ Մուշեղի ինքնասպանության փորձը մեծ հաշվով արդեն սրված հոգեբանական վիճակ է։ Իրականում նման դեպքերում պետք է պացիենտը լինի բժիշկների հսկողության տակ։ Ինչ պետք է անեն այս դեպքում պացիենտի հարազատներն ու մտերիմները, եւ հատկապես ինչ կանի Արուսյակը, կների արդյոք Մուշեղին։ Էսի Արուս, ինչքան կլինի, մի երկու շաբաթ երևի, որ Հակուլին չեմ տեսել, այն նկարները, որ գցել էիր, ոնց էր մեծացել, մեծ տղա է արդեն։ Հա, իսկապես շատ շուտ են մեծանում երեխաները, շատ։ Լսի, բայց ասում եմ չգնանք արդեն։ Հիմա չէ, էլի, սպասի մի քիչ էլ նստենք, նենց լավ է այս մաքուր օդը գայ, հետո գիշերը լավ եմ քնում, հանգիստ եմ քնում։ Դե նա ես քո մասին եմ մտածում, հանկարծ Մուշեղը չջղայնանա է։ Չէ, հա, չի ջղայնանա։ Հետո հանգիստ եմ նրանով, որ Մուշեղը երեխու հետ է։ Իրար հետ խաղում են, էլի։ Լսում եմ քեզ ու չեմ հավատում, որ այս ամեն ինչը դու ես ասում։ Պատկերացու ես է չեմ հավատում, բայց փաստը այն է, որ Մուշեղը փոխվել է, իսկապես շատ է փոխվել գայ։ Մի հատ առաջ հիշի ու հիմա։ Պատկերացու եկել եմ այստեղ քո հետ նստած եմ ու երեխան էլ իրա մոտ է։ Ա։ Դա ինքն է զանգում։ Մի րոպե տեսնեմ ինչ է ասում։ Ալո։ Հա, Մուշեղ ջան։ Հա, կյանքս ասա։ Չէ, մի քիչ էլ մնանք։ Դե ասեցի մի քիչ լավ մաքուր օդ է, էլի։ Հա, ինչ է անում Հայկը։ Խաղում է։ Դե գալուց կզանգեմ անպայման։ Հա, լավ կյանքս։ Ճիշտ են ասում էլի, կարմիր կովը կաշին չի փոխի։ Այդ ինչի ես ասում տենց, որ սենց հարցեր էր տալիս դրա համար։ Լսի 10 վայրկյանում 20 հատ հարց տվեց։ Գայ ջան, բայց դա նորմալ է, բոլոր հայ տղամարդիկ էլ այդպես են։ Այդպես է, որ ինձ համար դա շատ նորմալ է։ Ու հավատա, ես շատ գոհ եմ այս ամեն ինչից։ Այ Արուս, զարմանալի աղջիկ ես, այդքան կրթվեցիր, չարչարվեցիր, սովորեցիր, ոչ էլ աշխատում ես։ Գայ, ժամանակը կգա, դա էլ կանեմ։ Ուղղակի համբերություն է պետք։ Պետք է համբերատար սպասել, որ դրա ժամանակն էլ գա ու կտեսնես, կգա մի գեղեցիկ օր, որ կաշխատեմ։ Տա Աստված, հույս ունենանք։ Կտա։ Մուշեղը իմ գլխի մեջ չի տեղավորվում, դու ոնց կարող էիր նման բան անել, հը? Դու ես ինչ ստոր քայլ ես արել, Մուշեղ, ոնց ես առանց իմանալու երեխուն տարել հիվանդանոց ու ԴՆԿ-ի անալիզ
ես հանձնել, ոնց։ Լսի, դու ինձ ասում ես, որ այդ երեխայի հայրը ես եմ, չէ՞։ Բա ինչ է եղել։ Հիմա ինչ ես խառնվել իրար։ Ես չեմ խառնվել իրար, ուղղակի զզվում եմ ինձանից։ Ինչի համար նորից այս ամեն ինչի մեջ ընկավ։ Ինչի համար։ Ոչինչ արուս։ Վաղ է դենգայի պատասխանները դա։ Ու աստված չանի։ Հանկարծ իմ կասկածանքները գիտամոց։ Ես քեզ սպանելու եմ։ Ես քեզ մորթելու եմ։ Արուս։ Արուս։ Էս Ռուսաննովա։ SMS եկավ քեզ։ Հա, Ռուզաննա։ Եթե ուղեղդ լավ աշխատացնես, կհիշես, մինչև քեզ հետ ամուսնանալը Ռուզանի հետ բարի դասերի էի գնում։ Այս են փչացածն է։ Սպասի դրա աղբերը քեզ էր, չէ՞ ուզում մինչև իմ հետ հանդիպելը։ Էս լրփի համարը քեզ որտեղից։ Գնացել էի խանութ, պատահաբար տեսանք իրար, համարներով փոխանակվեցինք։ Չէ, բայց դու հանգիստ Մուշեղ ջան, ես իր հետ չեմ շփվելու, քանի որ բացի ինձանից աշխարհի մնացած բոլոր կանայք անբարոյական են ու դավաճան, չէ՞։ Կամաց խելքի ես գալի։ Ճիշտ ես ասում։ Էս ինչ ես անում։ Դու իր հետ էլ չես շփվի։ Ոչ ինքը քեզ կզանգի, ոչ դու իրան։ Հոգեկան, էս ինչ ես անում։ Ոյ։ Տեր Աստված, էս ինչ անում ես տղեն։ Գնալով ավելի հոգեկան հիվանդ ա դառնում։ Ես ինչ արեցի, ինչի համար։ Հազիվ էի հեռացել, ինչի նորից վերադարձա։ Գայ, խնդրում եմ դուրը փակի, խնդրում եմ, գնա դուրը փակի, կասեմ, գնա, հայ, Ինչ ա եղել։ լսի, վատ եմ շատ, Արի մի հատ, հա, հանգստացի մի հատ։ Ինչ ա եղել։ Մի հատ հանգստացի, հա, երեխուն տուր իմ մոտ մի չէ, հատ։ լավ է, այստեղ նստի, թող ստեղ նստի։ Ինչ ա եղել, էլը պատմի։ Գայ, վատ եմ, շատ վատ եմ, լսի, ուրեմն, այգի են գնացել, այդ Մուշեղը պետքա գար երեխուն տեսներ։ Մեկ էլ չգիտես որտեղից ես մեր դասարանի Մեսրոպը, կհիշես իրան, չգիտեմ, կհիշես թե չէ, մի խոսքով այդ տղեն տեսավ ինձ, վայ Արուս ջան, բարև եկավ, գրկեց, համբուրեց, լսի ու այդ ամեն ինչը Մուշեղը տեսավ, պատկերացնում ես ինչ արեց, այդ տղուն սկսեց ծեծել, կռվել, լսի մի հատ խայտարակ վիճակ, բոլորը հավաքվել էին, լիքը մարդ, այն որ սա չգիտեի ինչ անեի, ու չեմ հիշում ոնց եմ երեխուն գրկել ու տաքսի եմ նստել, եկել եմ ստեղ։ Լավ ես, չէ՞ փակել դուռը։ Փակել եմ, հա, բայց գլուխս չի տեղավորվում, ինչ որ հիմա ասում ես։ Ուզում եմ հենց հիմա զանգեմ ոստիկանություն, գան դրան մի հատ տանեն։ Չէ, ոչ մի ոստիկան պետք չի, ոչ մի ոստիկան պետք չի։ Քեզ բան, բաժանված մարդ ես, ինչ ես մտածում։ Թող գան տանեն մի հատ լավ դաս տան։ Ախր, չէ, պետք չի էլի Գայ ջան, թող ես ինձ դաս լինի ու սրանից հետո այդ Մուշեղը երեխուս դեմքը չի տեսնելու, մոտ չեմ թողելու։ Դե իհարկե չի տեսնելու, դու հենց հիմա պիտի խոստանաս, որ իր զանգերին չես պատասխանելու։ Հա, ոչ մի զանգ, ոչ մի տեսնվել, ոչ մի բան։ Խայտարակ եղա, ես ինչ արեց, ես ինչ անում ես տղերից։ Երևի երեխեն էլ վախեցել է։ Հանգստացի, հա, գնա մի հատ ջուր բեր։ Մարդու լավագույն զգայական հատկությունը վստահելն է։ Վստահեք ձեր մտերիմներին, եղեք նրանց կողքին, սիրեք նրանց ու կառավարեք ձեր խանդը։ Այն դուրս նետեք փոքր, ճիշտ, տեղին չափաբաժիններով, որ լինի ազդեցիկ, համոզիչ ու հանկարծ ոչինչ չկործանի։